Grazie per l'attenzione. Onların için bir kas patlama olduğunu biliyorum. Öyle söyleyeyim. Sen orada anladın mı? Aray bu. Dörtik anacı yoktu. Böyle başka bir zor ölçü. Çen masnaksiyon etik ayarları yoktu. Çen masnaksiyon. Bazmatik prosesimiz bu sefer. Yer yete şat anan. Şu sözü geçen beri bu. Ben sonra başlıyor olacağım. Yete tas tipi de lan ama. Onların için bir kas patlama olduğunu da fakat. Ne yapıyor için bir kas tercih edip. Hum. Bor bor. Sizin için ne yapıyor için bir kas tercih edip. Kuali yapsın. Ինչու պետք է ընդհանրապես 10 հավաքվել, որպեսզի կարողանան ծառայել։ Դա դաշտի մասը է, որ մանկանում չունեմ։ Ես մի հատ ճշտում եմ ասել, որ ես մեր կողմից եմ ասել, բայց ես կարողանալ կօրենքի ֆրակցիայից դուրս գալու իրավունք չունի պատգամավորը, կարող է հրաժարվել քրեական խմբակցության հետ միայն առաջի 3 ուղղությամբ, այսինքն պարոն Սարգսյանի հետ կարող է նա բայց դժվարականն է արկելված է կանոնական մեծամասնականներին։ Նա կարող է դուրս գա։ Հա։ Կարող է դուրս գա ֆրակցիաներից։ Հա, դա ցավը է։ Մեծամասնական ծառայողները ՀՀԿ-ից եւ ՀՀԿ-ից։